ինչ կարծիք ունեք դուք որպես ընդդիմադիր ուշտրակի մասին, հստակ թվե կան այնտեղ ձեզ գողացրել է, հեղափոխություն կա, եւ տնտեսական հեղափոխություն իսկապես հնարավոր է արձանագրել այս դրամը։ Ուրեմն նախևառաջ պետք է ասեմ, որ մենք դեռևս քննարկումների փուլում ենք, եկեք առաջ շանսնենք, հստակ մենք քննարկում ենք, այնպես չի որ միապան հպանցիկ անցան ու կարծիք հայտնենք։ Ես Մհեր Արշակյանն եկեք ինձ մոտ, մի բան ասել եմ բարձր ծրագրողների, մենք մանրամասն քննարկենք, ունենանք պաշտոնական քննարկում, եկեք այսօր սենց անձնական կարծիքներ հպանցիկ ինչ որ առանձին դրույթներ նայելով չասեմ։ Բայց իհարկե մեր մոտեցումներ ունենք, մենք պետք է անպայման նայեք առաջ անցնելով ասեմ, ինչքանով է դա համաուղջ մեր ծրագրային մոտեցումներին, ինչ հարցադրումներ կան, ինչպիսին են դրանք եւ հետո անպայման կան։ Մեկ բան մենակ ես կարող եմ ասել, առաջ չեմ ուզում ասել, մեկ դրույթ, հետո ինձանից էլ չուզեք որ այլ բաներ ասեմ։ Անցյալ տարի ես ուրեմն երկու անգամ օրենքի նախագիծը եդրել շրջանառության մեջ, որ շրջանառության հարկի շեմը չիջնի 115-ից 58 ու 35 միլիոն դրամ, հունվարի 1-ից փաստորեն իջել է 58 ու 35 է, իսկ դա գիտեք, որ փոքր միջին բիզնեսի համար շատ կենսական նշանակություն ունի, որտեղ հարկման ռեժիմ է փոխվում, որտեղ ԱՀ-ն շատ ավելի բարձր է, քան շրջարքը, եւ ես նայում եմ ուրախությամբ, որ այդ 115-ը պահպանում է, որը կառավարության ծրագրում կա եւ հարկային օրենսգրքի հաղթում։ Բայց իմ մոտ միած է հետաքրքիր հարց առաջանում։ Ասիկա այդ իմ գրածը ինչով է տարբերվում իմ գրածին, ասիկա 2-3 ամիս առաջ ես գրել էի պահպանել մերժումա կառավարությունը, հիմա ասենք եկել ենք, հիմա պահպանում։ Ասիկա այդ լավ է, որ մենք ինչ որ ասում ենք նահանում է, բայց ինչ կարել է, ես գրել էի, որ հունվարի 1-ից դա չիջնի։ Ու այսքանը, բայց ամբողջական կարծիք, հստակ կարծիք, հավատացնում ձեզ, մենք պետք է պաշտոնական քննարկում ունենանք եւ չի ուշանա մեր կարծիքը դեր կարծիք որպես տնտեսագետ։ Դե ես ասացի, որ մենք պետք է դերը ցանոթանում ենք այդ դրույթը մեջ։ Չէ, դե մենք շարունակում ենք ցանոթանում ենք։ Տնտեսական հեղափոխություն կարող է։ Տնտեսական, տեսեք, այստեղ երկու մի քանի տիպի հարցեր կա։ Կա քաղաքական կամքի, ուրեմն հնարավորություն, որ կամ ցուցաբերեն, կան ընդհանուր խնդիրներ, կամ մասնագիտական խնդիրներ, ուրեմն բաներ կա, որ համաուղջ է, բաներ կա, որ մեր կարծիքները տարբեր են։ Ես այսօր չեմ ասել, այսքան է։ Դուք ներդրողների միջավայրը ինչպես եք գնահատում, այսինքն ներդրողը կգա, գիտեք ինչ, տեսեք, երկրում կատարվել են իրադարձություններ կապված կոռուպցիայի հաղթահարման, արհեստական միջնորդների հաղթահարման, որոնք իսկապես հաղթահարվել են, բայց կյանքը ցույց է տալիս, որ նաև միջոցառումներ կան, որ դեռ պետք է կատարվեն։ Բիզնեսը ներդրումներ գալը, տենց ինչ որ հաշվիչի նման չի, որ երեկոյան անջատեց, առավոտ եկավ։ Մարդիկ պետք է տեսնեն, որ ներդրումների անվտանգությունը եւ նվազագույն շահութաբերությունը երաշխավորված է։ Այդտեղ լուրջ խնդիրներ կա կապված դատա իրավական համակարգի ռեալ անկախության հետ, հատկապես բիզնեսը սիրում է, որ ինքը կարճ ժամկետում վճիռները կայացվեն, ուրեմն անվճարունակության խնդիրների հետ, խնդիրներ կան կապված ֆինանսական շուկայի զարգացածնելու, վարկային տոկոսադրույքների ռեալ իջացումների հետ։ Այդ բոլորը մենք դինայինք, կառավարությունը ինչ է ասում, ինչքան ժամկետում, ինչ կարող է անել։ Ամենը բոլոր ժամանակների բոլոր կառավարության ծրագրերին դուք ասել եք, որ այնտեղ թվեր չկան եւ հստակ ուղեմիշներ չկան։ Հիմա այստեղ կան թվեր եւ ուղեմիշներ չկան։ Թվեր էլ կան, թվեր էլ չկան։ Մի երկու տիպ կա, օրինակ կա համահար ներքին արդյունքի 5%, բայց չի ասել քիչ է, թե շատ է։ Չէ, ես ձեր հարցն եմ պատասխանում, չի ասել շատ է, թե քիչ է, ասենք մենք 5% կա, կա որ ասենք ընդունենք, ասում են որ արտահանման քշիրը համահար ներքին արդյունքում 23 թվականին պետք է կազմի 43-45%, հիմա 25% է։ Կա որ դրված է հիմնական միջոցների կուտակման հաշանը ՀՆԱ-ում պետք ալմի ուրեմն 25%։ Մի քանի թվեր կա, բայց կան նաև որ չկա։ Այսինքն հանգամանք չի, որ բաժակաճառերի հավաքածուի է ինչպես քննադատել։ Լավ, հետո այդ դուք եք ասում։ Չէ, ասում եմ այնպես չի, այսինքն կան թվեր որոշակի։ Կան թվեր, կան եւ չկան։ Բայց այդ հեղափոխության շունչը ցույց է։ Գիտեք ինչ, նայած հեղափոխությունը ոնց է պատկերացնում։ Էլի եմ ասում, մենք պետք է գնանք մի ճանապարով, որ տեմպերը Հայաստանում արագանան, դանդաղացված են եղել տեմպերը։ Մենք պետք է փորձենք այնպիսի պայմաններ ստեղծենք, որ բիզնես անելը, ներդրումների անվտանգությունը ապահովելը իրականություն դառնա։ Եկեք մի փոքր համբեր ենք, ասում եմ, երկու շաբաթվա սկզբներին բոլոր հարցերին մենք պատասխանելու ենք։ Այլ հարցեր։ Արա, ահկատության հետ կապված բան մեր, հա, իջացնելու ահկատության շեմը կառավարությունը միա ծրագրում դրանում այդ կետով էլ է իհարկե։ Այո, դուք իրավացեք։ Ինչ է կարծում 5 տարի կսպասեն քաղաքացիները տեսնելու շոշափելի արդյունքը, երբ պետք է առաջին արդյունքը տեսնել արդեն քաղաքացին։ Ես նկատեցի, նայել եմ, որ այսպես է արձանագրված, որ 23 թվականին ծայրահեղ ահկատությունը պետք է ընդհանրապես չլինի, ծայրահեղը գիտեք, որ դա մոտավորապես 35,000-ից ներքև
30,000-ից ներքև եկամուտներն է, որ իսկապես պետքա չլինի, բայց դուք իրավացի եք, մենք աղքատության հաղթահարման համար այդ ժամանակ չունենք, դա հստակ պետքա այնպիսի միջոցներ ձեռնարկել, որովհետև տեսեք թոշակներ աշխատավարձ ձեր չէ, նպաստներ դրանց մասին մենք դեռևս նայում ենք, թե կա, թե չկա, թե ինչպիսին է, ուրեմն այո, ծրագրեր են եղել, որտեղ որ թվերով, պարտավորություններով շատ-շատ է եղել արձանագրված, ծրագիր էր կա, որ ընդհանուր կոնցեպցիան է դնում, ասենք սրանից ինչ ա փոխում, սրանից ես որպես տնտեսագետ հասկանում եմ, որ ավելի շատ ինքը ազատական տնտեսության այդ մոդելային ընդդնում, ասինքն որ ավտոպիլոտը աշխատի, ասինքն չլինի կոռուպցիա, չլինի արհեստական մենաշնոր, չլինի անկախություն դատաիրավական համակարգի եւ ինքնաբերաբար ընդունենք պետքա տնտեսությունը աճի, ստեղ ես կարամ ունենամ վերապահում թե որ այո, պետքա նաև դրվեն, նաև կոնկրետ չափելի բաներ, ընդ որում ծրագրի, այդ որ ասում եմ, թե հլպտի քննարկենք, ես անգիտքի թմամ եմ ջուա, 22 էջում գրած ա, որ չափելի, ուրեմն ցուցանիշներ պետք է ունենա, չափելի, դե ասում եմ, թե պետք ասենք, կա թե չկա, որ ասում, այսքանը, շնորհակալություն, ահա, որքի մասին տեղեկացնենք նպատակը, ա, շատ լավ, ասենք մեր հասարժողովի դիստը, այս բանը հերթի մեջ թե հասա, ուրեմն այո, դուք իրավացի եք, գիտապորձագիտական խորհուրդ ձևավորելու պահանջը իսկապես կա, եւ ես խոսել եմ բազմաթիվ, երևի մի 50-60 մեր մասնագետների հետ, որոնք որ շահագրգիր են ինտեգրացիոն գործընթացներով, պետքա հանձնաժողովը կարողանա գնա հանրային աջակցության ճանապարհով, մենք պետքա մասնագետների հետ շատ քննարկումներ անենք, մենք պետքա հանրային լսումներ շատ անենք, որտեղ ես նորից ուզում եմ կրկնեմ, հիմնական մեսիջներից ուղերձներից հանրային ուշադրության այն է, որ այո, մենք ԵԱՏՄ անդամ ենք, բայց չենք կարողանում օգտվել լիարժեք ԵԱՏՄ-ի հնարավորություններից, այսինքն մշտական այդ խորհուրդները, փորձագիտական, ուրեմն խորհրդատվությունները մեզ անհրաժեշտ են լինելու, որպես եւ օրենսդրական, եւ վարչահարական, եւ իրավական, եւ փորձակնդական աշխատանքները պատշաճ կազմակերպենք։ Շնորհակալություն բոլորիս։ Մի հարց էլ էլի, կարող եք գոնե փոքրիկ համեմատություն անցկացնել նախորդ կառավարությունների ծրագրերի ու այս մեկի միջև։ Արդեն ծանոթ եք։ Ես տեղին չեմ համարում, որ դրանք լրիվ տարբեր կառավարություններ են։ Եղել է հեղափոխություն, եւ դրանք իրապես տարբերվում են, այսքան։ Ես դիտում եմ, որ դա